Հունիսի 20-ին ժամը 15:40-ից սկսած ռոպեների տարբերությամբ ոստիկանության արաբկիրի բաժնում կրակոցների վերաբերյալ մի քանի ահազանգ հնչեց։ Ահազանգողները հայտնում էին, որ Գուլակյան 16 կոտորակ Բ շենքի բնակիչներից մեկը պատուհանից կրակոցներ է արձակում։ Հնարավոր ողբերգական հետևանքները կանխելու նպատակով ոստիկանության արաբկիրի բաժնից մի քանի խումբ օպերատիվորեն մեկնեց դեպքի վայր։ Գուլակյան 16 կոտորակ Բ շենք մեկնեցին նաև քրեական ոստիկանության հատուկ նշանակության վարչության ծառայողները։ Տեղում պարզվեց, թե որ հարկի որ բնակարանից է կրակոցներն արձակվել։ Զինված տղամարդուն վնասած զերծելու ծրագիր մշակվեց, ծրագրի մասեր նաև նրա հետ բացատրական աշխատանք իրականացնելը։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Սևան Քոչյանի գլխավորությամբ 1 ժամից ավելի տևած բանակցության արդյունքում տղամարդը բացեց բնակարանի դուռը։ Զենքը ձեռքին էր, ուստի ոստիկանության ծառայողները նրան վնասած զերծեցին ու բերման ենթարկեցին արաբկիրի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ Գուլակյան 16 կոտորակ Բ շենքի 32-ամյա բնակիչը իր անվան փաշվարված որսորդական հրացանով 6 անգամ կրակոց է արձակել։ Ստուգվեց թափության աստիճանը, պարզվեց, որ նա ալկոհոլի ազդեցության տակ էր։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են կրակված պարկուչներ։ Հրացանը վերցվել է։ Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնում խուլիգանության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 26-ին Էրեբունի վարչական տարածքում կողոպուտ էր կատարվել։ Առավոտյան Լիսինյան փողոցի տներից մեկի մոտ մի կնոջ պարանոցից պոկել էին ոսկե շղթան և դիմել փախուստի։ Դեպքից ռոպեներ անց ոստիկանության Էրեբունու բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգ ստացվեց։ Հերթապահ խումբը մեկնեց Լիսինյան փողոց։ Ոստիկանները զրուցեցին տուժողի հետ, ըստ նրա կողոպտողը գանգրահեր էր, կանաչ տաբատով, դեմքը չէր հասցրել տեսնել։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ, բացահայտման ուղղությամբ հետախուզական միջոցառումներ սկսվեցին։ Բաժնի քրեական հետախույզները համագործակցելով Նուբարաշենի բաժանմունքի ծառայողների հետ տեղեկություններ ստացան, որ կողոպուտը կատարել է Երևանի Որմնադիրների փողոցի 30-ամյա մի բնակիչ։ Հունիսի 17-ին նա հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Կասկածվողը տվել է խոստովանական ցուցմունք։ Ձեռնարկվում են միջոցառումներ ոսկյա շղթան հայտնաբերելու ուղղությամբ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Սիսիանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ մի տղամարդ բաժնում կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ նախատեսված 5.45 մմ տրամաչափի փամփուշտ կրակելու համար, ինչպես եւ գնդացրի պահունակ, որը պահել էր նկուղում։ Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ Խանջյան գյուղի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է հրացան F1 տիպի նռնակ պայթուցիչով, ինչպես եւ տարբեր տրամաչափի ու հրազենների 70-ից ավելի փամփուշտ։ Արդյունավետ նաև Մեծամորի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ Մայիսյան գյուղի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է երկփողանի հրացան, նռնակ, նռնակի պայթուցիչ ու ինքնաձիգի փամփուշտներ, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ հորը։ Պայթուցիչներով նռնակները, ինքնաձիգի պահունակն ու տարբեր տրամաչափի և հրազենների մի քանի տասնյակ փամփուշտը ոստիկանության աշտարակի բաժնում կամավոր հանձնել է Նոր Ամանոս գյուղի բնակիչներից մեկը։ Շնորհիվ բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի։ Արդյունք է տվել նաև ոստիկանության Խանաքեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքը։ Երևանի Ռուբինյանց փողոցի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է ինքնաշեն ատրճանակ, պայթուցիչով F1 տիպի նռնակ ու ինքնաձիգի 160 փամփուշտ։ Խանաքեր Զեյթունի բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ Ռայնիսի փողոցի բնակիչներից մեկն է կամավոր հանձնել տարբեր տիպի նռնակներ իրենց պայթուցիչներով, ինչպես եւ տարբեր հրազենների ու տրամաչափի 150-ից ավելի փամփուշտ։ Նշանակվել են փորձաքննություններ, կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 18-ից 21-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 264 դեպք, որից 10-ը նախկինում կատարված։ Մասնավորապես 1-ից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվեարկելու 97, մարմնական վնասվածք պատճառելու 31, նախընտրական քարոզարշավի հետ կապված դեպքերի 28, քվեարկության գաղտնիությունը խախտելու 21, ընտրական իրավունքի իրականացմանը ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու 12, անձնական ունեցվածքի գողության 11, խարդախության 7, ընտրողներին կաշարկ տալու, կաշարկ ստանալու, ընտրությունների ժամանակ բարեգործության արգելքի խախտման կամ ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելու և տեղամասային կենտրոնում կամ դրա մուտքին հարող տարածքում բռնություն գործադրելու կամ բռնություն գործադրելու սպառնալիքի 6-ական, խուլիգանության 4, յուրացման կամ վատնման գույքի դիտավորությամբ վնասելու և ընտանեկան բռնության 3-ական, զենքզինամթերքի արգրավման, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, ընտրական իրավունքի խախտման, սպանության սպառնալիքի և ընտրական իրավունքի իրականացմանը, ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու և քվեարկության գաղտնիությունը խախտելու 2-ական, համակարգչային հանցագործության թմրամիջոցի հայտնաբերման, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության գույքը ոչնչացնելու սպառնալիքի, ընդերքի պահպանման և օգտագործման կանոնները խախտելու, անձնական կամ ընտանեկան կյանքի մասին տեղեկություններ ապօրինի հավաքելու, պահելու, օգտագործելու կամ տարածելու, վստահված անձին ընտրական հանձնաժողովի անդամին, դիտորդին կամ զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցչին, ընտրական փաստաթղթերին ծանոթանալուն խոչընդոտելու, ընտրական հանձնաժողովի արձանագրությունների պատճենները չտալու, քարոշչություն կատարելուն կամ քարոշչություն կատարելուց հրաժարվելուն հարկադրելու, կեղծ ընտրական քվեաթերթիկներ կամ քվեարկության ծրարներ, դրոշմներ, կտրոններ, պատրաստելու կամ ակնհայտ կեղծ ընտրական քվեաթերթիկներ կամ քվեարկության ծրարներ, դրոշմներ, կտրոններ հանձնելու կամ իրացնելու և քվեարկության գաղտնիությունը խախտելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 2 անհետքորած, 6 հետախուզվող կամավոր ներկայացելու, 8 հետախուզվող, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 8 և պետական հասարակական ունեցվածքի գողության 2 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 33 պատահար, 71 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։